Հայաստանի վիճակագրական կոմիտեի տվյալներով Սյունիքի մարզում խոշոր եղջերավոր անասունների գլխականակը 2021-ի դրությամբ աճել է 52147-ից դառնալով 52350։ Այս ցուցանիշից կարելի է ենթադրել, օրինակ, որ Սյունիքում անասնապահության համար պայմանները բարելավել են, բարենային խնդիր չկա։ Գրագրողների հանուն ապագայի ՀԿ-ի, Գորիսի մամուլի ակումբի և Կապանի ծիածան կրթական կենտրոնի Սյունիքի 8 խոշորացված համայնքներում իրականացված մարդու անվտանգությունը Սյունիքի մարզում սոցիոլոգիական հետազոտությունը այլ պատկեր է տալիս կամ վիճակագրությունը։ Օրինակ, որ սահմանամերձ մի շարք համայնքներում անասնապահությամբ զբաղվելու անվտանգային լուրջ խնդիրներ կան, ադրբեջանցիների կողմից անասնագողության դեպքեր եւ այլն։ Մենք պատրաստում ենք հետազոտության հիման վրա, պատրաստենք հայեցակարգ։ Հայեցակարգը դե փաստաթուղթ է, որը իր մեջ ավելի շատ ներառելու է համայնքների, յուրաքանչյուր համայնքի վերաբերյալ այն խնդիրները, որոնք որ առկա են, և առաջարկելու է լուծումներ։ Մարտի 16-ին Գորիսում կազմակերպված միջոցառմանը ներկայացվեցին հետազոտության նախնական արդյունքները։ Դրա շրջանակում առաջին անգամ ուսումնասիրվել է Սյունիքի բնակչության ապահով և անվտանգ կյանքի համար կենսական նշանակություն ունեցող խնդիրները, որոնք ծագել են 2020-ի կորոնավիրուսի համավարակի և պատերազմի հետևանքով։ Հետազոտության արդյունքների հիման վրա պետական և տեղական մարմինները կարող են առավել թիրախային բարեփոխումներ իրականացնել յուրաքանչյուր համայնքում։ Եղավարողջկեն ադատություն, մարդիկ իրենց առաջարկությունների, նաև հետազոտություն իրականացնելու համար այլ ոլորտների մեզ ուղղորդեցին, որոնք ևս կարող են վնասել մարդու անվտանգ միջավայրի ապահովմանը։ Պաշտոնական վիճակագրության և ուսումնասիրված համայնքներում իրականության մեկ այլ խզում էլ վերաբերում է աշխատավարձերին։ Այսպես Հայաստանի մարզերից ամենաբարձր միջին աշխատավարձը Սյունիքում է։ Սա ընդունելով որպես տնտեսական անվտանգության օբյեկտիվ ցուցիչ, կարելի է կարծել, որ մարզում տնտեսական անվտանգությունը ապահովված է։ Սակայն մարզում բարձր միջին աշխատավարձը և ՀՆԱ-ն շնորհիվ հանքարդյունաբերական կոմբինատների է և ֆինանսական ռեսուրսները խիստ անհամաչափ են բաշխված։ Ինչպես նշեցիք, փաստաթղթի ուրախ ենք, որ բարձրաձայնում են մեզ մտահոգող հարցերը, աջակցում ենք, ոգևորում ենք նման բաներում, ու իրոք ներկայացրեցին այն հարցերը, այն խնդիրները, այն մտահոգությունները, ինչ մենք գիտենք արդեն։ Հետազոտության հիման վրա պատրաստվում է Սյունիքի համայնքների արդյունավետ կառավարման մարդակենտրոն հայեցակարգ, որը կառաջարկի համայնքների սոցիալ-տնտեսական զարգացման և անվտանգության ապահովման փոխկապակցված լուծումներ։